Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալ եմ, պարոն Հովնախար, ցանկանամ հստակ ֆիքսենք, թե ինչ վարչական տուգանք է նախատեսվում ինքնագլորի վարելու կարգի խախտելու համար և որոնք են կարգի խախտելու դեպքերը, այսինքն սաղավարտ չկրելու դեպքում ինչ վարչական դուժ են նախատեսվում, ենթարկել երկու խմբերի դեպքում էլ խնդրում եմ ասել, եթե կատարելություն միջև 18-18-ից բարձրների դեպքում, և նաև խնդրում եմ ասել, թե ինչ կարգ է սահմանվել նաև վարձակալություն տրամադրող ընկերությունների համար, որոնք հիմնականում ծրագրային ապահովման միջոցով են իրենց ծառայությունները մատուցում, քանիսն են այդ ընկերությունները, իրենց հետ շփվել ենք, իրենց կարծիքը հարցրել ենք, և իրենք ինչպես են պատկերացնում, կարող են ձեր պահանջները կատարել և ինչ ժամկետում կարող են կատարել, նաև խնդրեմ անդրադառնալ կայանման խնդիրներին, այսինքն ինքնագլորները որ հատվածներում պետք է կայանվեն, այսինքն այն վիճակը, որ ունենք հիմա, որ ինքնագլոր վարող անձը կարողանում է ցանկացած վայրում, IT վրա փողոցի բանուկ հատվածում կամ որևէ այլ տարածքում, որը խոչընդոտ է հանդիսանում մեքենաների կամ անձանց տեղաշարժի համար, ուղղակի շպրտել այդ ինքնագլորը ու գնալ իր գործերով, այսինքն սա նույնպես կարգավորում ենք այս փուլով, թե տրանսֆերան դեռ չենք հասնում, խնդրեմ մեզ բոլոր կետերը անդրադառնալ։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Սարգսյան, նախ վարչարության մասով նշեմ, որ վարչական իրավապահությունների վերաբերյալ ազդրությունում առաջարկում են հետևյալ հիմնական փոփոխությունները. ընդհանուր առմամբ խախտումների դեպքում կնշեմ նաև, որոնց դեպքում է առանձնացված, նախատեսվում է նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով տուգանք, մասնավորապես միջոցը առանց սաղավարտի օգտագործելու դեպքում կամ չկոչված սաղավարտով օգտագործելու դեպքում 7 նապատիկի չափով է առաջացնում տուգանք, սաղավարտ անհրաժեշտ է կրել միայն 18-ից բարձր կամ 16-ը լրացած իրավունք ունեցող անձանց, ովքեր օգտագործում են անային ընդհանուր օգտագործման հատվածները, որոնք նշված են։ Մինչ այդ տարիքային խումբը չի կրում, պարտադիր չի կրել սաղավարտ, որովհետև կանոնակարգվում է իմ կողմից սահմանված վայրերում, որը ենթադրվում է և պահանջում է, որ լինեն անվտանգ և հետևաբար և սահմանափակ տարածքներ և հետևաբար, և նաև դա ունի ըստ էության ուսումնասիրված և փորձը և այն սահմանված սահմանափակումները, որոնք կան, լիարժեքորեն թույլ են տալիս այդ սահմանափակումը դնել 18-ից բարձրի համար։ Նաև մասնավորապես կազմակերպությունների համար, որոնք վարձակալությամբ են տրամադրում նման սարքավորումներ, նախատեսված է 29 նվազագույն աշխատավարձի 29 նպատիկի չափով տուգանք, օրինակ այն դեպքում, երբ որ ճիշտ կահավորված չէ տվյալ սարքավորումը, հստակ նշված են, թե ինչ պահանջների դա պետք է համապատասխանի, այդ թվում նաև սարքավորումը պետք է ունենա արագության չափման սարք։ Օրինակ, կան կազմակերպություններ հիմա Երևանում գործող, որոնք ունեն այդ սարքը, բայց կան կազմակերպություններ, որոնք չունեն այդ սարքը, այսինքն դա տեխնիկապես ապահովել է, որևէ խնդիր չի առաջացնում, բայց նաև, ինչպես նշեցիք, մենք հաշվի ենք առել, որ ժամանակի անհրաժեշտ տվյալ խոշոր կազմակերպությունների համար սարքավորներով հագեցնելու, հետևաբար տվյալ հոդվածի ուժի մեջ մտնելու համար սահմանվել է ավելի երկար ժամանակահատված, մասնավորապես 2025 թվականի սեպտեմբերը, օրինակ, մեկ տարին, այո, բավարար է, որպեսզի նրանք, ովքեր չունեն համապատասխան հասարակականները, ձեռք բերեն։ Նաև, օրինակ, վարձակալությամբ տրվող կազմակերպությունների համար սահմանվել են 29 նպատիկի համարժեք դուգանքներ, խախտելու դեպքում տվյալ միջոցների փոխադրումը կազմակերպել է, այսինքն չի կարելի նույն էլեկտրական շարժունակության միջոցով քարշակել կամ տեղափոխել այլ սարքավորումներ կամ այլ նմանատիպ տրանսպորտի միջոցներ, մասնավորապես այս երկու հիմնական դեպքերում, օրինակ վարձակալի համար, երբ որ տվյալ դեպքերը օրինակ անհատի համար սահմանված են 10 նվազագույն աշխատավարձի չափով։ Ըստ էության հիմնական կամ նաև սահմանափակված է ուղևոր
երկրորդ ուղևոր կամ բեռ տեղափոխել է, եթե բեռը չի ամբողջանում համապատասխան սարքավորման կամ պայուսակով շարժունակ միջոցը վարող անհատի հետ, այսինքն օրինակ ուսերին բեռ տեղափոխող առաքիչի հետ, այդ դեպքում սահմանափակում չկա, այլ պարագայում դեռ կամ անհատ տեղափոխել է արգելված է, արգելված է ճանապարհների մայրուղիներին միջոցների օգտագործումը, թունելներում դրա օգտագործումը, եղանակային վատ պայմաններում, թաց կամ ձյան պայմաններում դրա օգտագործումը եւ այլն, համապատասխան դրանքներով։ Այո, ինչ վերաբերում է ընկերություններին, երկու-երեք խոշոր ընկերություններ կան, ինչպես ասեցի, արդեն շատ ներկություններ հաշվի են առնվել, այս եթե ոլորտի նայենք նաև բիզնես տեսանկյունից, տնտեսվարողի տեսանկյունից եւ նաեւ շատ սահմանափակումներ չդնելու տեսանկյունից, որպեսզի զբոսաշրջությունը թե որոշակի ձեռքի հատված նաեւ զբոսաշրջիկներն օգտվում սրանից, ըստ էության այդ ներկությունները հաշվի առնվել են, միջազգային փորձը հաշվի առնվել են եւ նաեւ հանրային քննարկման արտակում դրվելու պարագայում ենթադրվում էր անպատասխան ներգրավվածություն այդ կազմակերպությունների կողմից, բայց առարկայական առաջարկ մենք համարայն դեպս գրավոր չենք ստացել։ Դերևս այսքանը, իսկ կայանման հարցի հետ կապված կարծում եմ դա այս նախագծով նախատեսված կարգավորման ոլորտ չէ, այլ կհամակարգվի քաղաքապետարանի կողմից համապատասխան վայրերի սահմանման տրամաբանության շրջանակներում ըստեղության։ Իսկ կարող պատկերացնենք այդ համապատասխան վայրերի ցանկը մենք արդեն ունենք քաղաքապետարանի կողմից հաստատված, որտեղ մինչև իրենք հաստատեն, այսպես քաոտիկ անթակ ինքնագլորները պտտվում են և Մայթերում, և Մայթերից դուրս, որտեղ ուզեն, դրա վերահսկողությունը մի քիչ շատ ծավալուն խնդիր է նաև ոստիկանության համար։ Լավ, հենց դրանք անդրադառնանք, եթե կան, ասեք կան, եթե չկան, երևի երկրների մեջ մենք ֆիքսենք, թե ինչի վրա պետք է ուշադրություն դարձնի։ Ցանկը մենք չունենք, պետք է մշակի քաղաքապետարանը համապատասխան ստորաբաժանումները եւ ներկայացնի ավականի որոշումը։ Բայց արդեն մեկ կարուսավոր են ֆինանսավորները մտերեն մեր կյանքի չէ։ Գուցե ես կասեի շատ ավելի երկար ժամանակ։ Ցանկը գուցե պետք է ունենայ այս խնդիրները։ Քանի որ կարգավորված չէ։ Նույնիսկ լավ կլիներ միջակայքություններ մեզ ներկայացնեիք։ Այս չկարգավորված լինելու արդյունքում ինչքան ճիշտ պատահարներ են եղել, մարմնական ինչքան վնասվածք է եղել, ինչի արդյունքում է եղել այդ ամբողջ ցանկ, եթե մենք ունենանք ժամանակ, ապա կարող ենք մեր կարգը չեն։ Հիշեք մեր աշխատանքային քննարկման ժամանակ, որ հարց բարձրացեցի, որ նման կարգավորում, այսինքն սահավարտել պահանջների լավ հեծանվելի դեպքում, քանի որ հեծանվելը շատ ավելի մեծ արագությամբ է սլանում եւ ավելի վտանգավոր է շատ հաճախ, քան ինքնագլորները։ Դե ինքը 30 կիլոմետր, հիմնականում 30 կիլոմետր, դա չէ համապատասխան ինքնագլորների հեծանվելը ավելի շատ է, 60-70 արագությունը զարգացնում։ Ունենք նաեւ նախատեսված պարտադիր պայման հեծանվելների համար, թե ոչ, այս նախագծով, եւ նաեւ ցանկանում եմ պարոն փոխնարար, որպեսզի մենք չթողնենք կայարման հարցը թիմերի վրա։ Այսինքն դա դառնում է ոնց որ պատասխանատվությունը մեծից գցում ենք թիմի վրա, թիմը ենք հազվաված իրա գործը չի հասնում ժամանակին անի։ Մենք ես ցանկանում եմ, որպեսզի նախարարությունը նախաձեռնի եւ պարտադիր պահանջ տնի թիմերի համար, եթե անգամ դուք չեք ուզում դուք նախաձեռնեք, որը պարտադիր պահանջը դնեն թիմերի վրա, որ իրենք պարտադիր ինչ որ ժամանակ հետո այդ իրենց նորմատիվ իրավական ակտերը ընդունեն հավաքան որոշումները։ Այսինքն այն վիճակը, որ հիմա կա, որ ինտեգրալները ով որտեղ ուզում կայանում է, չլինի, օրինակ Եվրոպայում ոնց է հաշվառնելով իրաց փորձը, ինտեգրալը դու չես կարող երթևեկության բանուկ հատվածում անջատել, այսինքն եթե ինքը բանուկ հատվածում է, ծրագիրը մնում է մնացած, միացած եւ փոխանցում օկտոբերից, այսինքն դա դեպքում ինտեգրալը վարած անձից եւ նա միջև չի կայանում այն վայրում, որտեղ հաթուրադրվում է, իրենց շարունակվա գումար գանձել, այսինքն այս եղանակով ընկերությունը փոխանձելու միջոցով ստիպում է, որպեսզի այդ վարող անձը կայանի այնտեղ, որտեղ որ չի խանգարում այլ անձանց։ Նման փոփոխությունների կարիք անպայման կարծում եմ կա, առաջիկայում քննարկել ենք հարցնել դե շնորհակալ։ Դուք կարող եք վերջնակ Եզրափակի ջերմություն պարոն Սարգսյանի անդրադարձի մշակցել մոտ անդրադառնանք, դրան կարևոր արձանագրումներ են։